să orgaș veți înța mă ce să orariu tăveți înța mă tânj veți alori vechiria mă se veți ariu այս սուրպահը նորից քո ձեռքերի մեջ հանձնելով աղաչում ենք քո հայրական ողորմությանը Տեր դու օրհնես ժողովուրդը Տեր Աստված ամեն մեկիս վերցնես բոլոր տեսակի մտքի զբաղվածություններ հոգսեր Տեր ինչ ծանրություններ որ կա Հիսուս Քրիստոսի անունով թող վերցվի այս վայրի վրա այս երկու խոսքը Տեր մեկ անգամ եւս երկնքից բաց գա մեր սրտերի մեջ Տեր Իսկ ես որպես անպիտան ծառատ խոստովանում եմ իմ տկարությունը Տեր իմ պակասը եւ քո զորության առավելություն այս վայրի մեջ հրճակելով Տեր աղաչում եմ որ քո խոսքը մեկ անգամ եւս այսօր ամենքից լեցնես քո առատությամբ քո աստվածային ճոխությամբ որպես այստեղից օրտնված լեցված եւ զորացած գնանք մեր տները Հիսուսի անունով օրհնես օրհնյալինես հարավորվես Հայր որդի եւ Սուրբ Հոգի հալելույա Նստենք սիրելիներ, սրտանց ասենք Փառք Հիսուսին այս առավոտվա համար։ Փառք Տիրոջը, որ միասին ենք, Տիրոջ տան մեջ ենք, սկանչելի ձևով իր օրհնությունները վայելելու։ Մեկ շաբաթ ևս է անցել, մեր կյանքի օրերից են անցել։ Եվ ամեն անգամ, երբ որ մենք հավաքում ենք Տիրոջ տանը, կիրակից կիրակի, շաբաթվա մեջի ժողովներ, սրանք մի հրաշալի հնարավորություն են առիթ են մեզ տրված ամեն մեկիս։ Որպեսի գանք եւ նորոգվենք, նորոգվենք, լեցվենք։ Այն աստվածային շնորհքը, որ հայտնված է մեզ յուրաքանչյուրիս համար, եղբայրներ քույրեր, հենց այնպես չի տրված։ Պողոս առաքյալ ասում է, որ Աստծո շնորհքը ին վրա պարապ չեղավ։ Հապա այլ ավելի շնորհք առատանալով առաքյալի կյանքում մենք տեսնում ենք այն հրաշք պտուղները, եկեղեցիների հաստատումը եւ այլն։ Մենք էլ ամեն մեկս մեր հերթին որպես անհատներ, եղբայրներ, քույրեր, մենք կարիք ունենք Աստծո շնորհքը գնահատելու, որովհետև Տերը հավատարիմ է, որ խոստացավ, նա խոստացել է, ինչպես հիշեցինք, մեզ հետ մեր բոլոր օրերի մեջ։ Եվ այսօր Տիրոջ ողորմությամբ ուզում եմ անդրադառնալ այն կարևոր խոսքին, որ գրված է առաջի Կորինթացիների հենց առաջի համարներից, որտեղ Պողոս առաքյալը, եթե ուշադրությամբ ընթերցում ենք, մի շատ կարևոր կետի վրա է կանգ առնում։ Հետևյալն է ասում առաքյալը, ասում է ամեն ժամանակ
իմ աստծուս ձեզ համար կգոհանամ իր շնորհքի համար, որ ձեզի տրված է Քրիստոս Հիսուսով, որով դուք նրանով ամեն բանի մեջ հարստացաք ամեն խոսքով ու ամեն գիտությունով, ինչպես Քրիստոսի վկայությունը ձեր մեջ հաստատվեցավ, որպեսզի ձեզ որևէ շնորհք չպակասի մեր Տեր Հիսուս Քրիստոսի հայտնվելուն սպասելով, որ նաև ձեզ պիտի հաստատե մինչև վերջը, որ անարատ լինեք մեր Տեր Հիսուս Քրիստոսի օրը։ Հավատարիմ է Աստված, որով կանչվեցաք հաղորդակից լինելու իր որդու մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Եղբայրներ, քույրեր, այս հատվածի բանալի խոսքը ես ուզում եմ տեսնել 7-րդ համարի մեջ, որտեղ առաջալ ասում եմ, որպեսզի ձեզ որևէ շնորհք չպակասի մեր Տեր Հիսուս Քրիստոսի հայտնվելուն սպասելով։ Շնորհքի մասին շատ է խոսվել, եղբայրներ, քույրեր, որ Աստծո շնորհքը իր առատությամբ իրապես հայտնված է մեր կյանքի մեջ, մենք վայելել ենք նրան և մինչև օրս ենք վայելում։ Բայց այստեղ առաքյալը մի շատ կարևոր շեշտադրում է անում, որ այդ շնորհքը անհրաժեշտ է նաև, որ մենք մինչև վերջ սպասողական վիճակի մեջ լինենք, սպասենք մեր Փրկչի Հիսուս Քրիստոսի գալեստյան, որովհետև սպասողական վիճակը, եղբայրներ, միշտ օգնում է մարդուն արթուն և զգաստ մնալ։ Եթե մեկը պիտի հյուր ընդունի կամ ինչ-որ մի հանդիպման է պատրաստում, սպասողական վիճակն է, որ մարդուն բերում է ամեն պատրաստության կամ անհանգստության, և մենք նկատում ենք, որ հոգևոր կյանքի մեջ, եղբայրներ, քույրեր, երբ որ մարդ է սպասողական վիճակից պակասում է, հոգևոր կյանքն էլ է տկարան, դառնում է մի այսպես կրկնվող շրջանակ, մի ընթացք, որ վերջում կարելի ասել տանում է ավելի քնած վիճակի մեջ հայտնվել։ Ուզում եմ, որ այս հատվածը համար առ համար միասին նայենք, հենց 4-րդ համարից, որ ասում է, ամեն ժամանակ իմ Աստծուս ձեզ համար գոհանում եմ իր շնորհքի համար, որ ձեզ տրված է Քրիստոս Հիսուսով։ Գուցե մեր մեջ հարց առաջանա, թե իրականության մեջ մեզ ինչ է տրված։ Եթե փորձենք այսպես հիշել և շեշտել, եղբայրներ, քույրեր, անհամար են Աստծո շնորհները մեր կյանքի մեջ։ Օրինակ, մեղքի գիտակցությունը, որ այսօր աշխարհում բացակայում է, դա Աստծո շնորհքի արտահայտությունը։ Եթե մեկը հասկանում է, որ ինքը մեղավոր մեկն է, որ ինքը կարիք ունի Աստծո առջև միշտ խոնարհությամբ, խոստովանությամբ քայլել, սա Աստծո շնորհքի արտահայտություն է։ Նկատել եք, երբ որ մեկի հետ խոսում ես աշխարհի մեջ մարդկանց հետ, ասում ես, դու ընդունում ես, որ մեղավոր մեկն ես, շատ դժվարությամբ, նույնիսկ այդպես ընդդիմանալով, որ ասում է, որ ես որևէ մեղք չունեմ, ամենաարդար մարդն եմ և այլն։ Փորձում ենք այսպես մարդկորեն կերպով մարդկանց համոզել, որ մեղավոր ես, վերջապես Աստծո առջև խոնարհվել է պետք։ Բայց մեր կյանքում Աստծո ժողովուրդ, Աստծո շնորհքը հենց դրանով արտահայտվեց, որ մենք հասկացանք, որ մենք մեղավոր մարդիկ ենք։ Այնչպես որ Պետրոսը նավակի մեջ, երբ որ տեսավ Աստծո շնորհքը, հրաշք, այն առատ ձգնորսությունը անսպասելի, ինչ արեց Պետրոսը, հիշում եք, նա ընկավ տիրոջ ծնկներին և ասեց, Տեր, ինձանից մեկ դիգնա, ես մի մեղավոր մարդ եմ։ Զարմանալի բան էր, գիտեք, փոխանակ Պետրոսը ուրախանար, որ իր օրվա այսպես ապրուստը հայտահայտված է միանգամից առատորեն, ինքը լրիվ ուրիշ ուղղությամբ է կանգնած տիրոջ առջև, ճանաչում է, որ ով է իր առջև կանգնած Աստվածը, Աստծո որդին, և ճանաչում է իր մեղավորությունը, եղբայրներ, քույրեր, Աստծո խոսքի ճշմարտության հայտնությունը, սրանք աստվածային շնորներ են, որ մեզ հայտնված է ամեն մեկից, և 5-րդ համարի մեջ ասում են, որով դուք ամեն բանի մեջ հարստացաք ամեն խոսքով և ամեն գիտությունով։ Եղբայրներ, քույրեր, մարդը կարող է խոսքին տեղյակ լինել, բայց խոսքի գիտության կամ հայտնության պակասը կարող է շատ ժամանակ մարդուն տանել մեկ այլ ուղղությամբ, ինչպես Օֆսիայի մարգարեության մեջ ենք մենք կարդում, որ ասում է, իմ ժողովուրդս գիտություն չունենալու պատճառով ինչ եղավ, խոտորվեցավ կամ կոտորվեցավ։ Բայց խոսքը գիտության հետ միասին սա առավելություն է, կարող է մարդը խոսքին տեղյակ լինել, բայց գիտություն չունենա։
Եվ հակառակը կարող է գիտությունը, բայց խոսքը փոխանցել չկարողանա։ Եվ սա այս երկուսի համադրությունը, Աստծո խոսքին տեղյակ լինելը եւ լեցվել ամեն գիտությունով եւ աստվածային հայտնությունով, սա իրապես աստվածային մեծ շնորհք է, եղբայրներ քույրեր։ Եփեսացիների 6-րդ գլխի 15-րդ համարի մեջ Պողոս Առաքյալը հատուկ աղոթք է անում 19-րդ համարը, ասում է, ինձ համար էլ աղոթք արեք, որպեսզի ինձ խոսք տրվի ու բերանս բանամ համարձակությամբ ավետարանի խորհուրդը հայտնելու։ Միթե Պողոս Առաքյալը Աստծո խոսքին տեղյակ չէր, միթե Պողոս Առաքյալին հայտնությամբ չէր տրված երկնքի խորհուրդը, ավետարանը, որ ծածկված էր դարերից ի վեր եւ այս վերջի ժամանակները առաքյալների միջոցով հայտնվեց, բայց բոլոր դեպքերում Պողոսը աղոթք է խնդրում, որպեսզի Աստված խոսքի դուրը բացի եւ համարձակությամբ ավետարանի խորհուրդը հայտնելու շնորհք ավելացնի։ Եվ առաքյալը հենց սրա մասին էր խոսում։ Ավելին, 2 Տիմոթեոս 2:15 համարի մեջ նորից ենք նայում նման մի ճշմարտություն, որ ասում է, «Ջանակ ու անձդ ընտիր ցույց տալ Աստծո առջև, այնպիսի մի բանվոր լինելով, որպեսի չամանչի ճշմարտության խոսքը շիտակ բացատրելով»։ Շիտակ բացատրել է հարկավոր։ Եվ սա նորից Աստծո շնորհքի առավելություն է, եղբայրներ քույրեր։ Եվ այս բաները ես հավատում եմ, որ մեզ տրված է։ Եթե ավելին գնանք, նայում ենք Աստծո Սուրբ Հոգու պարգևների առատությունը, սրանք շնորհքի մեջ մտած բաներ են, որոնք մեզ պահում են սպասողական վիճակի մեջ, տիրոջ հայտնությանը սպասելու, եղբայրներ քույրեր։ Նայելով նորից Աստծո խոսքին, մենք տեսնում ենք Աստծո խոսքի մեջ հետևյալ հայտնությունները, Ռոմեացիս 12-րդ գլխի, որ լեցուն խոսում է Աստծո պարգևների եւ շնորհների մասին։ Ընթերցում եմ Ռոմեացիս 12-րդ գլխից մի քանի համարներ, 6-ից 8-րդ համարները։ Ուստի ասում եմ, մենք զանազան պարգևներ ունենալով այն շնորհքի համեմատ, որ մեզ տրված է, եթե մարգարեություն հավատքի չափով գործացենք, եթե սպասավորություն սպասավորության մեջ լինենք, նա որ պիտի սովորեցնե, սովորեցնելու հետև լինի, նա որ պիտի հորդորե, հորդորելի հետև լինի, և նա որ կբաշխե պարզամտությամբ թողանե, նա որ կողորմի հոգիարությամբ։ Ուզում եմ նորից ձեր միտքը բերել ուշադրություն սրա վրա, եղբայրներ քույրեր, որ պարգևները միայն ցուցադրելու համար չէ, կամ ինչ-որ մի այլ նպատակի համար չէ, այլ ինչպես առաքյալն ասում, ձեզ տրված շնորհքը չի պակասել, որպեսի դուք սպասեք մեր Փրկչի Հիսուս Քրիստոսի փառավոր հայտնությանը։ Մենք ապրում ենք մի ժամանակներ, եղբայրներ քույրեր, որ օրեոր բաներ են փոխվում, իրադարձություններ են փոխում ամբողջ աշխարհի վրա։ Իսկ մեզ հարկավոր է, որ մենք մեր ընթացքից երբեք ու երբեք չշեղվենք և դուրս չգանք։ Տերը մեզ կանչել է, որպեսզի մենք մինչև վերջ հավատարիմ մնանք իրեն և սպասողական վիճակի մեջ լինենք տիրոջ փառավոր Գալստյանը, եղբայրներ քույրեր։ Տերը թող օրհնի։ Նորից դառնալով մեր այսօրվա սերտողության համարին, 6-րդ համարի մեջ ասում է, ինչպես Քրիստոսի վկայությունը ձեր մեջ հաստատվեցավ։ Աստծո խոսքի մեջ մենք տարբեր տեղեր ենք տեսնում, թե Պողոս Առաքյալը ինչպես է վկայում, որ Աստծո խոսքը ունի այդ զորությունը հաստատվելու մարդկային սրտի մեջ, 2 Կորինթացից 6:10 համարը մեզ դա է հուշում, եղբայրներ քույրեր, որ ասում է, «Տրտմասների պես ենք, միշտ ուրախ ենք, աղքատների պես ենք, շատերը կհարստացնենք, բան չունեցողների պես, և ահա ամեն բան ստացած ենք»։ Եթե այսօր նայում ենք աշխարհի մեջ, եղբայրներ քույրեր, մարդիկ կարող են նյութական շատ մեծ բաներ ունենալ, հարստություններ ունենալ, շատ-շատ բաներ, անգամ աշխարհի գիտություն ունենալ, բայց Աստծո գիտության առջև, Աստծո ճշմարտության առջև սա կոչվում է հոգևոր բացարձակ աղքատ վիճակ։ Ես հիշում եմ, տարիներ առաջ մեր եղբոր քույրն էր վկայում Հայաստանում, ասում է, երբ որ
Arăcii ancam mespite astohosc hosein, iehpainerit, iev iecan mertun, iev scăsețin astohosc vecael, iev asme, iev forsc svet zruit, iehporus, iechegatu, iehpainerit, iev zruit svet, asme, instrumente, iehpares șat averi, chituțiam, piticaruana, averi, espes zruitin, tirapeti. Բայց զրույցի ընթացքում երևաց, թե աշխարհի գիտությունը որքան ցածր է Աստծո խոսքի գիտության առջև։ Եվ գրված է, չէ՞, այդպես համարացում է, դուք կտեսնեք եղբայրին, որ Աստված ասում է, աշխարհի անգամ հիմարներ ընտրեց, որպեսզի իմաստուններին ինչ անի, ամոթով անի։ Տկարներ ընտրեց, որպեսզի զորավորներին ամոթով անի։ Այսինքն առաքյալը դա է խոսում, որ ասում է, դուք հարստացած եք, դուք ամեն բան ունեք Աստծո խոսքով լեցված եք, եւ սա բավարար է, որպեսի մարդը կարողանա պատրաստ գտնվել Տիրոջ փառավոր Գալեսիան, թե կուս ժամանակների իմաստով, իրադարձությունների իմաստով, թե ինչեր է կատարում այսօր աշխարհի վրա։ Երկրորդ Թեսաղոնիկեցիների հենց առաջի գլխի 10-րդ համարի մեջ նորից առաքյալ ասում է, երբ ինքը գա փառավորվի իր սուրբերի մեջ, և հիանալի լինի բոլոր հավատացյալների մեջ, որովհետև մեր վկայությանը հավատացիք այն օրը։ Այսինքն, եթե գնանք տարիներ առաջ, ամեն մեկս մեր այսպես սկիզբը, եթե վերհիշենք, եղբայրներ, քույրեր, սա մարդկային գործ չէր երբեք, որ Աստծո խոսքը մեր մեջ հենց այնպես հաստատվել չէր կարող, եթե Աստծո շնորհքի առավելությունը չլիներ մեր վրա։ Եվ այդ խոսքը ասում է, ձեր մեջ հաստատվեց, ինչով հաստատվեց, կյանքի փոփոխությամբ, ապաշխարությամբ, նորոգությամբ, վերջապես մեր կյանքի մեջ շրջադարձով երևաց այդ հաստատվելը։ Եվ այդ խոսքի հաստատվելը և խոսքով հարստանալը, եղբայրներ, քույրեր, մեզ պիտի օգնի, որ մինչև վերջ մենք հավատարմորեն սպասենք Տիրոջ փառավոր Գալեսիանը կամ մինչև մեր օրերի վաղճա։ Եղբայրներ, քույրեր, հոգևոր կյանքը անիմաստ պիտի լիներ, կամ անարդյունք պիտի լիներ այդ, եթե մենք մեր վերջավորությունը հավատարմությամբ չվերջացնենք։ Շատ դեպքեր են եղել, որ մարդը շատ օրտնյալ կերպով սկսել է, ինչպես Գաղատացիներին ուղված թղթի մեջ Պողոս առաքյալ ասում է, դուք հոգիով եք սկսել, բայց տեսնում եմ, որ մարմնով եք վերջացնում։ Ձեր առջև ինչպես նկարագրվեց Քրիստոս Հիսուս խաչի ելած, Աստծո շնորհքը ինչպես նկարագրվեց, դա օրենքի գործերով էր, թե հավատքի միջոցով էր։ Այսինքն առաքյալը անհանգստացած էր, որ եթե մարդու կյանքի մեջ հոգևոր ընթացքը կամաց-կամաց փոխվում է մարմնավոր ընթացքի, դա վտանգավոր վախճան ունի իր մեջ։ Դրա համար Հիսուսը մի քանի տեղ ասում է, որ չլինի, որ դուք աշխարհի զբամբուկներով ծանրանաք և այն օրը ձեր վրա հանկարծակի հայտնվի։ Հանկարծակի ում վրա է հայտնվում Տիրոջ օրը, եթե ոչ նրանք, ովքեր չեն սպասում, որ Տերը կգա։ Այսպիսի ծառային ասում է, Տերը պիտի գա այնպիսի պահ, որ չեր սպասում, երբեք մտքով չեն անցնում։ Տերը մեզ այս վիճակներից, եղբայրներ, քույրեր, արթուն պահի և զգաստ պահի, թող Աստծո անունը փառավորվի, եղբայրներ, քույրեր։ 7-րդ համարին, երբ որ դառնում ենք, ասում է, որպեսզի ձեզի որևէ շնորհք չպակասի մեր Տեր Հիսուս Քրիստոսի հայտնությանը սպասելով, խոսքի և գիտության շնորհքը, ինչպես սկզբում մեզ խոսեցիք, եղբայրներ, քույրեր, երկու ուղղությամբ է աշխատում։ Մեկը, որ մենք առավելություն ենք ստանում Աստծո խոսքով նորոգվելու և շարունակելու, որպես եկեղեցի, պատրաստ լինելու, որպես հարս եկեղեցի, և երկրորդը, որ մենք այդ շնորհքով կարողանում ենք նաև մեր միջավայրի մարդկանց ավետարանը փոխանցելու։ Որովհետև պատրաստ վիճակ կամ սպասողական վիճակում գտնվող մարդը չի էլ կարող անտարբեր լինել իր միջավայրի նկատմամբ։ Եթե մեկի հետ հանդիպում ես, զրուցում ես, և քո ուշադրության կենտրոնում նա չէ, որ այս հոգին ևս անմահ հոգի է և մի օր պիտի Տիրոջ առջև կանգնի, և կարիք ունի Քրիստոս ընդունելու, դա նշանակում է, որ դու քնած ես, դու արթուն չես, դու սպասողական վիճակի մեջ չես, կամ քո համոզմունքներին, սկզբունքներին այդքան էլ
այդքան էլ նվիրումով չես հավատում, որ տիրոջ օրը կարող է որևէ պահին լինել եղբայրներ քույրեր։ Օրինակը, երբ որ մենք նայում ենք նորից դառնալով առաջի Կորինթացի 12-րդ գլխի մեջ, որտեղ եւս առաքյալը անդրադառնում է պարգևներին եւ շնորներին, ես ուզում եմ այս պարգևների վրա մի պահ ուշադրություն դարձնենք։ 12-րդ գլխի նորից 4-րդ համարից, որ ասում է պարգևները զանազան են, բայց տվողը նույն հոգին է։ Նաև պաշտոններն են զանազան, բայց նույն Տերն է, որ տալիս է։ Նույնպես ներգործությունները զանազան են, բայց նույն Աստվածն է, որ կներգործե ամենքը ամեն բանի մեջ։ Բայց ամեն մեկին հոգու հայտնություն տրված է բոլորի շահի համար։ Այնտեղ արդեն խոսում է իմաստության խոսքի, գիտության խոսքի, նույն հոգով տրված, մյուսին հավատք, մյուսին բժշկության պարգևներ եւ այլն։ Այս պարգևները իր տեղը, իսկ եկեղեցին որպես պաշտոններ, որպես ծառայողներ, որպես սպասավորներ, սրանք ևս Աստծուց տրված շնորներ են, եղբայրներ, որ ինչպես առաքյալը շարունակում է նույն գլխի, ուրեմն 28-րդ համարի մեջ, որ ասում է, «Եվ Աստված եկեղեցու մեջ դրեց մեկ քանիները առաքյալներ, երկրորդը մարգարեներ, երրորդը վարդապետներ, հրաշներ, գործողներ եւ հետո բժշկելու պարգև ունեցողներ, օգնողներ, կառավարողներ»։ Եվ այս շնորհքը եղբայրներ քույրեր նորից տրված է, որպես եկեղեցի հավաքականություն, որպես մեկ մարմին միշտ զգաստ լինենք եւ պատրաստ լինենք Տիրոջ Փառավոր Գալստյանին։ Եվ երկրորդը, որ մենք մեր միջավայրի մեջ միշտ պատրաստ լինենք Աստծուց առած այդ պատգամը փոխանցելու մարդկանց։ Բայց պարգևների պարգևը դա Աստծո որդին հենց ինքն է, որ մեր մեջ ներկա է Աստծո ժողով։ Որտեղ Պողոս առաքյալը ասում է, որ հենց դուք նրանք եք, որ ձեզ տրված է, եթե չեմ սխալում, դա առաջի Կորինթացիս առաջի գլխի 30 համարն է, որ ասում է, դուք նրանից եք Քրիստոս Հիսուսով, որ մեզի Աստծուց իմաստություն, արդարություն, սրբություն եւ փրկություն եղավ, որպես ինչպես գրված է, նա որ կպարծենա, թող Տիրոջ մով պարծենա։ Դուք ասում են նրանից եք, որ Աստծուց ձեզ եւ իմաստություն է տրված, եւ արդարություն է տրված, եւ սրբություն, եւ փրկություն։ Տեսեք, շնորհքի ճոխությունը որքան մեծ է։ Եղբայրներ, քույրեր, եթե մարդը տեսնում է Աստծո շնորհքը իր կյանքի մեջ, նա բնականաբար իրեն պարտական է զգում բոլոր նրանց նկատմամբ, ովքեր դրա կարիքը ունեն։ Մենք չենք կարող այն ծառայի պես Աստծո շնորհքը վերցնել եւ թաշկինակի մեջ պահել եւ նույնությամբ վերադարձնել Տիրոջ հայտնության օրը եւ ասել, ահա քո տվածը քեզ։ Ինչ ասեց այդ ծառային։ Ասեց, ով ծույլ եւ չար ծառա։ Չէ, որ ես դա տվել էի քեզ, որպեսզի դու դնեիր շրջանառության մեջ։ Վերցրեք սրանից այս մեզ մի հատը եւ տվեք ունեցողին, որովհետեւ ունեցողին պիտի տրվի եւ ավելանա, իսկ չունեցողին, ասում է, ունեցածն էլ նրանից պիտի վերցվի։ Աստծո անունը փառավորվի, եղբայրներ, քույրեր։ Երբ որ մենք նայում ենք Կորինթացիս եկեղեցու ընդհանուր վիճակին, նաև ուզում եմ մենք այս անկյունով էլ նայենք, Պողոս առաքյալը հենց երրորդ գլխի առաջի համարների մեջ ասում է, ես չկարողացա ձեզ հետ որպես հոգևորների զրուցել, հապա որպես թե մարմնավորների, ընթերցում եմ հենց երրորդ գլխի առաջի համարից, որպես Քրիստոսով տղաների ձեզ կատ կերծրեցի, ոչ թե կերակուր, որտեղ դեռ դուք կարող չեիք ու հիմա էլ տակավին կարող չեք, որտեղ մարմնավոր եք, որովհետև տակավին ձեր մեջ նախանց հակարակություն, բաժանումներ, չէ որ մարմնավոր եք ու մարդկորեն կխալեք։ Այսպիսի եկեղեցի, որտեղ կա դժվարություն, նախաբանը կարծեք թե չի բռնում։ Նախաբանի մեջ ասում է, որ ձեք դուք ոչ մի բանով պակասած չեք, հարստացած եք ամեն բանով Տիրոջ հայտնությանը սպասելու, այդ բոլոր շնորհքները ձեզ տրված են, բայց միևնույն ժամանակ եկեղեցին այս վիճակի մեջ է։ Եղբայրներ, քույրեր, մենք մի բան լավ ենք հասկանում, որ հոգևոր կյանքի մեջ մենք գնում ենք կատարելության,
Եվ մեր այս ընթացիկ կատարելությունը չակերտավոր, միշտել աստուծո կատարելության առջև պակաս պիտի լինի, եւ երբ որ նա հայտնվի եղբայրներ իրեն, մեր այս անկատար վիճակը պիտի գա իր ամբողջական կատարյալ վիճակի. Բայց միևնույն ժամանակ պիտի չմոռանանք տիրոջ համար գործելու եւ ծառայելու, որովհետեւ գրված Աստծո խոսքի մեջ, որ ասում է հողեղենը պիտի փոխվի երկնայինի, մահկանացում պիտի փոխվի անմահության, իր փառավոր պատկերին կերպարանակից լինելու խոստումը մեզ տրված է եղբայրներ քույրեր։ Մենք 5-7 օր այս համարին անդրադարձանք, դա Ռոմեացի 8-րդ գլխի 23-րդ համարն է, քանզի գիտենք, թե ասում եմ, բոլոր ստեղծվածները մինչև հիմա մեկտեղ կհառաչեն և ծնանելու ցավ կքաշեն մեղքի պատճառով։ Մեղքի պատճառով երկիր անեցքի տակ մտավ, մեղքի պատճառով մարդը մահվան արժանացավ, իր օրերը սահմանափակվեցին։ Եվ ասում եմ, ոչ միայն նրանք, հապա մենք էլ, որ հոգու առաջի պտուղ ունենք, տեսեք, խոսում է Աստծո ժողովրդի մասին, մենք մեզանից մեր անձերի մեջ կհառաչենք որդեգրության, այսինքն մեր մարմնի ազատությանը սպասելով։ Սա խոսում է իհարկե փառավոր հարության մասին, փառավոր հափշտակության օրվա մասին ողջ եղողների համար, որ մենք, քանի ունենք առաջի պտուղը, Սուրբ Հոգու առաջի պտուղը մեր մեջ, նորից հառաչում ենք այս մարմիններից ազատվելու և տիրոջ հետ լինելու հավիտյանս հավիտենից։ Եվ այս ընթացքի մեջ, եղբայրներ, մենք կարիք ունենք, իսկապես կարիք ունենք ամեն մեկս մեր ընթացքին ուշադրություն դարձնելու, որովհետև Աստծո շնորհքը հենց այնպես պարապ մեզ չի տրվել։ Անդրադառնալով Աստծո շնորհի առավելություններին, ուզում եմ մի քիչ էլ առաջ գնանք, եղբայրներ, և հիշենք, որ Տերը մեզ լրացուցիչ միջոցներ է տվել պաշտպանվելու, հարատևելու և տիրոջ օրվան առանց կոտրվելու, մինչև վերջ հավատարիմ սպասելու այդ կարողությունը, եղբայրներ, օրինակ սպասավոր հրեշտակներ, Եբրայցիների հենց առաջի գլխի, ուրեմն 14-րդ համարը, այսպես է գրված, ասում է, որ չէ, որ ասում է հրեշտակները սպասավորող հոգիներ են, որոնք սպասավորության կգրգվեն նրանց համար, որ փրկությունը պիտի ժառանգեն։ Կարևոր չէ, որ մեր աչքերը, ֆիզիկական աչքերը տեսնեն հրեշտակած պաշտպանությունը մեր կյանքի մեջ։ Մենք գիտենք, որ հրեշտակները սպասավոր հոգիներ են, որոնք ուղարկված են նրանց համար, որ փրկությունը պիտի ժառանգեն, սպասավորություն անելու, օգնելու, պաշտպանելու և այլ։ Եվ այս բանի մեջ, եղբայրներ, մենք կասկածելու անգամ տեղիք պիտի չտանք որևէ մտքի։ 34-րդ Սաղմոսի մեջ ասում է, և Տեր ասում է իրենից վախեցողների 4 կողմը իր հրեշտակած բանակն է կարգում։ Բանակ, պատկերացում եք, բանակ ինչ է։ Այս շաբաթ ինձ համար փորձության շաբաթ էր, գուցե ոմանքդ լսել եք, աշխատանքի տեղը մի փոքր ակսիդան ունեցա և հետևանք ունեցավ այդ։ Եվ անսպասելի էր, կարելի ասել, որովհետև ոստիկանի ներկայությունը արդեն հաստատեց, որ մեղավորության կողմը դիմացին է, որովհետև շատ անակնկալ կերպով իմ առջևս փակեց և ակսիդան, այսինքն վթար տեղ ունեցա։ Այս վթարի հետևանքով նստող ուղևորներից մեկը վնասվեց, շատ ակնթար վարկյանների մեջ ուղղակի կատարվեց այդ ամենը, 2-7 օրն էր։ Մի խոսքով շատ արագ իջանք մեքենայից, նախ այս վնասված քույրիկին օգնելու համար կանչեցինք ամբուլանսը, ոստիկանություն և այն, այսպես մի խառնաշփոթ վիճակ էր, ինձ համար էլ էր լարված վիճակ, ինչ պիտի լինի, ինչպես պիտի այս հարցերը լուծվի, մի խոսքով, և այս կինը վնասի մեջ, այդպես ցավերի մեջ է, նույնիսկ բղավոց է հանում և այլն, դե պատկերացրեք, այդ վիճակի մեջ դու պիտի կարողանաս քեզ հավասարակշռված պահել, նայել տիրոջը,
Eșe e folcat peste și pot fați picea gedronănas. Ima și tabă funcțiune echele, este că noce patgara chivrein, parcați de devin că noriți pe sira sărti, bahțanc ne barțați în uzumei, haiastan, gânal, pidignai, haiastan, ați încă amenici carțe te hapam veți, ies că se hosel, idenhet. Եվ սկսեցի խոսել, ասեմ մի մտահոգվի Աստված այդ բոլորը կհոգա ու միանգամից միտքս արթնացավ, ասի ես ինչու աղոթք չեմ անում այս հոգու համար։ Գիտեք, եւ կենտրոնացա իր վրա, ձեռքս դրի վրան սկսեցի աղոթք անել, որ Տերը ողորմություն անի, որովհետեւ գլխի հարված էր ստացել, չգիտես, շատ ինքը մարմնով տկար, այդպես վատառողջ կին էր։ Մի խոսքով, ինչ էր օրվա ընթացքը։ Ես այդ օրը երկու ավետարան էի պատրաստել, մեկը ռուսերենով, մեկը հայերենով, որպեսզի տանեի այնտեղ անձիկ այն, որոնց Աստծո խոսքը խոսել է և պիտի տայի։ Բայց այս իրադրությունը մի տեսակ խառնաշփոթի անցավ, այդ օրը մնաց, կարծեք թե նայում ես հակառակորդի կողմից արգելքներ։ Վերջը, հաջորդ օրը այս վնասվածք ստացող կնոջ աղջիկը եկավ աշխատանքի վայրը, տեղի ղեկավարության հետ զրուցելու, ես էլ մտա հետը զրուցելու, հիմա մտահոգված եմ, թե ինչ մեղադրականներ պիտի ստանամ, բայց Տերը գործել է մեկ այլ ուղղությամբ, եղբայրներ կյուր։ Եվ տեսան այս աղջիկա վկայությունը ավելի բարեհամբույր, ավելի վիճակից ավելի հասկացող տեղյակ մեկը, ասի ինչպես է դիկ ինժենյա, ասեց վիճակը տեսքը շատ վախենալու է, կապտուկներ կան և այլն, բայց ասեց մի բան շատ հետաքրքիր, ասում է, ինքը առաջի երթին հարցում է, թե դու ինչպես ես, ես զարմացա, և ավելացրեց ասելով, որ ինքը ասում է, որ դու իրեն համար աղոտք ես արել։ Ասի զարմացա նորից, այդ վիճակի մեջ հիշում է, որ ես իրեն համար աղոտք եմ արել, ասի ուրեմն այն ավետարանը, որ բերել էի այն մյուս հոգու համար, պիտի ուղիղ գնա այս կնոջ համար։ Ասի ես նվեր ունեմ ձեզ համար, ավետարանը տվեցի, մի խոսքով հանդիպում կլինի հիվանդանոցից հետո, վստահ եմ, որ նաև Տերը պիտի գործի մեր կյանքի մեջ, որտեղ Աստծո խոստումները հավատարիմ են, եղբայրներ քույրեր։ Աստված ամեն բաները բարիին գործակցանում նրանց համար, որոնք Աստված կսիրեն, մանավանդ նրանք, որոնք կանչված են իր որդու պատկերին կերպարանակից լինելու։ Մենք սովորական ժողովուրդ չենք, եղբայրներ քույրեր։ Այն իմաստով, որ երբ որ մտա աշխատանքի վայրը, բոլորը հերթով մոտիկանում են, ախր դա քեզ հետ չպիտի պատահեր, ինչի եղավ եւ այլն, ասի ամեն բան հնարավոր է։ Փառք Աստծո, բոլոր դեպքերում մենք շնորհակալ ենք Տիրոջից վկայության նպատակը որն է, որ մենք ամենքս էլ կարող ենք անցնել տարբեր տեսակի փորձությունների միջով, բայց այդ փորձությունների մեջ չմոռանանք, որ Տիրոջ խոստումները այո եւ ամեն են, մինչեւ աշխարհի վերջ մեզ հետ մնելու, անկախ ինչի միջով ենք մենք անցնում, եղբայրներ քույրեր։ Ուրեմն հիշենք, որ մենք կանչված ենք ամբից եւ անարատ լինելու իր առջեւ։ Եվ Աստված թողորդնի մեզ ամեն մեկից, եղբայրներ քույրեր, ես 8-րդ համարն եմ ընթերցում, 8-րդ համարը մեր սերտողության, որ նաև ձեզ պիտի հաստատե մինչև վերջ անարատ լինեք մեր Տեր Հիսուս Քրիստոսի օրը, որովհետև հավատարիմ է նա, որ ձեզ կանչեց և պիտի կատարե։ Եղբայրներ քույրեր, Տիրոջ հավատարմությունը արդեն իր խոստման մեջ կա, Ռոմեացիս 8-րդ գլխի 29-ը 30 համարների մեջ հստակի ասում, որոնց որ նախապես ճանաչել է, նրանց կանչել է, որոնց որ կանչել է, նրանց արդարացրել է, և որոնց որ արդարացրել է, նրանք պատրաստում են փառավորվելու, այսինքն այն փառավոր հարությանը, փառավոր մարմնով Տիրոջ հետ լինելու հավիտյանս հավիտենից։ Բայց մյուս կողմից, ուզում եմ նաև ավետարանը իր ամբողջության մեջ այսօր վերցնենք, մյուս կողմից եղբայրներ քույրեր, մենք չպիտի մոռանանք, որ հավատացյալը իր ընթացքը չի կարող ընկնել կամ տկարանալ, այլ հակառակը մենք պիտի գիտակցենք, որ Աստված մեզ կանչել է, որպեսզի մենք մինչև վերջ ուշադիր մեր ընթացքին հետևենք։ Երկրորդ Տիմոթեոս, ուրեմն երկրորդ Տիմոթեոսի
երկրորդ գլխի 11-13-րդ համարների մեջ այսպես է ասում Առաքելը. Այս խոսքը հավատարիմ։ Մի կողմից ասում են, որ Աստված հավատարիմ է, որ ձեզ մինչև վերջ պիտի չթողի, այս խոսքը հավատարիմ է, որտեղ եթե նրա հետ մեռանք, նրա հետ էլ պիտի ապրենք, եթե համբերենք, նրա հետ էլ պիտի թակավորենք, եւ եթե իրեն ուրանանք, ինքն էլ մեզ պիտի ուրանա, եթե չհավատանք, ինքը հավատարիմ կմնա, իր անձը չի կարող ուրանալ։ Այսինքն Աստված իր խոսքին հավատարիմ է։ Եթե մենք մինչև վերջ իրեն հետ մնանք, նա իր անձը ուրանալ չի կարող։ Վերջապես Աստծո խոսքի մեջ Եբրայցիների 10-րդ գլխի ուրեմն 38-39 համարները մեզ ամեն անգամ են եղբայրները ընթերցում, եղբայրներ գիրել։ Այսպես է գրված Աստծո խոսքի մեջ, ասում է, «Եվ արդարը հավատքով պիտի ապրի, ու եթե մեկը ետ քաշվի, իմ հոգիս ասում է, նրան պիտի չաճի, բայց մենք ետ չենք քաշվում, որ կորսվենք, հապա կհավատանք, թե մեր հոգին պիտի ապրի»։ Տերը թող մեզ բոլորիս օրհնի և զորացնի այս առավոտ։ Ուրեմն Աստված ինչու է կանչում իր որդու պատկերին կերպարանակից լինելու եղբայրներ գիրել։ Տեսեք, ասում է Հովհանես Առաքյալ, ասում է, որ տեսեք հայրը ինչպիսի սեր ցուցաբերեց մեր նկատմամբ, որպեսզի մենք Աստծո որդիներ կոչվենք։ Եվ Առաքյալը շարունակում է, ասում է, որ մենք տակավին հիմա չգիտենք, թե ինչ պիտի լինենք, բայց գիտենք, որ երբ որ նա հայտնվի, նրա պես պիտի լինենք։ Ինչ փառավոր օր է, եղբայրներ, ինչ փառավոր խոստում է մեզ ամեն մեկիս։ Ամեն մեկը իր մեջ հառաչ ունի, ամեն մեկը իր մեջ հոգսեր ունի այս կյանքի վազվզուկի հետ կապված, և հառաչանքը հետևյալն է, երբ պիտի գա իսկապես այդ օրը, երբ որ մենք կատարելապես ազատ պիտի լինենք բոլոր տեսակի ցավերից, բոլոր տեսակի մեղքի և Տեր հակառակությունների դեմ պայքարից և այլն։ Բայց Աստծո խոսքը ասում է, որ նրա պես պիտի լինենք, այլևս հավիտյանս հավիտենից ազատ, բոլոր տեսակի կապվածություններից, բոլոր տեսակի մեղքի նկատմամբ եղած պայքարներից։ Աստծո գերագույն նպատակը, եղբայրներ քույրեր, ինչ է? Ուրեմն երկրորդ կորինթացիների 3-րդ գլխի 17-րդ համարը մեզ բոլորիս սա է հուշում, որպեսզի մենք օրեօր, այսպես է գրված, բայց մենք արդ, ասում է, տիրոջ հոգին որտեղ է, այնտեղ էլ, ուրեմն, ուր որ տիրոջ հոգին կա, այնտեղ ազատություն կա, բայց մենք ամենքս բաց երոսով տիրոջ փառքը որպես թե հայլու մեջ տեսնելով նույն պատկերին կնորոգվենք, նույն պատկերին, փառքից փառք, որպես թե տիրոջ հոգուց, նույն պատկերին։ Եվ այս նորոգման ընթացքը, եղբայրներ քույրեր, նեղությունների ճանապարհով է նաև, փորձությունների ճանապարհով է, որ Պողոս Առաքյալ ասում է, որ նեղությունների մեջ ենք պարծում։ Մենք ուրախ ենք, որ Քրիստոսով մենք Աստծո հետ հաշտվելու հնարավորություն ունեցանք։ Մենք եւ նաեւ ուրախ ենք նեղությունների եւ փորձությունների մեջ, որովհետեւ նեղությունը ինչ է մեր մեջ ներգործում։ Ընթերցենք այդ հատվածը Ռոմեացի 5-7 գլխից, հենց առաջի համարից. Ոչ միայն այսքանը, հապա նաեւ նեղությունների մեջ ենք պարծում, որովհետեւ գիտենք, թե նեղությունը համբերություն կգործե, համբերությունը փորձառություն և փորձառությունը հույս, և հույսը ամոթով չի թողնում, որովհետև Աստծո սերը մեր սրտերի մեջ տարածված է Սուրբ Հոգու միջոցով, որ մեզ տրված է։ Ուրեմն այս ընթացքը, համբերություն, փորձառություն և հույս, բոլորիս է որոշված, եղբայրներ, և Հակոբոս Առաքյալը մեզ հիշեցնում է, ասում է, որ համբերությունը կատարյալ գործ թող ունենա մեր մեջ, որպեսի կատարյալ և ամբողջական լինենք։ Գիտեք, երբ որ Աստծո մարդ է կամ Աստծո հավատացող մեկն է ենթարկվում տարբեր տեսակի փորձությունների և դժվարությունների, դու այսպես թե այնպես ուշադրության կենտրոնում ես քո միջավայրի մեջ, թե դու այդ փորձությունը կամ դժվարությունը ինչպես ես հաղթարում կամ ինչպես ես անցկացում։
Եվ այստեղ է երևում այն ավետարանը, որ մեր մեջ հաստատվել է Սուրբ Հոգու շնորհքի միջոցով եղբայրներ։ Համբերությունը ունենալը, խաղաղությունը ունենալը, այո, տրտմություն կլինի, ինչպես Պետրոս Առաքյալն ասում, որ ասում է, դուք անպատմելի ուրախությունով եք ուրախացած, թեև ասում է, հիմա մի քիչ նեղված եք կամ տրտմած եք զանազան փորձություններով, և դրանք նմանեցնում է ոսկին մաքրող կրակի միջոցով, որ ինքը հավատն էլ ևս կարիք ունի այդ կրակի միջով անցկացնելու մեզ, որպեսզի մենք էլ ավելի սրբվենք բոլոր տեսակի մարմնավոր վիճակներից, եղբայրներ քույրեր։ Տերը թողորտնի, Տերը բոլորիս զորացնի այս առավոտ, ամեն մեկիս մենք մեր բաժինը վերցնենք, եղբայրներ քույրեր։ Եվ վերջաբանի հատվածը, որ ուզում եմ ընթերցել Տիտոսի թղթից, այդտեղ ևս առաքյալը հիշեցնում է, որ մեզ հայտնված շնորհքը մեզ պիտի պատրաստի տիրոջ փառավոր Գալաստիանը միշտ պատրաստ լինելու։ Դա գրված է Տիտոսի 2-րդ գլխի 11-րդ համարից։ Ասում է, «Հանզի Աստծո փրկարար շնորհքը բոլոր մարդկանց երևաց»։ Բոլորին հայտնված է Աստծո շնորհքը։ Միայն տեսնել է պետք այսօր աշխարհի մարդու կողմից և առավել ևս հավատացյալ Աստծո զավակի կողմից։ Նա մեզ կխրատե, որպեսզի անբարեշտությունն ու աշխարհային ցանկությունները ուրանանք, և զգաստությունով ու արդարությունով և բարեպաշտությունով ապրենք այս աշխարհի մեջ։ Տեսնում եք շնորհքի մեկ կողմը, որ նա խրատելու նաև զորություն ունի։ Աստծո շնորհքը որպես ծածկոց չվերցնենք մեր վրա, այլ հակառակը, այդ նույն շնորհքը մեզ օգնում է, որպեսզի մենք անբարեշտությունն ու աշխարհային ցանկությունները ուրանանք և զգաստությունով ու արդարությունով և բարեպաշտությունով ապրենք այս աշխարհի մեջ։ Ու սպասենք այն երջանիկ հույսին, ու մեծ Աստծո ու մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսի փառքի հայտնվելու։ Այս շնորհքն է, որ մեզ օգնում է, եղբայրներ քույրեր, որ միշտ լինենք մենք սպասողական վիճակի մեջ, սպասենք մեր փառավոր Փրկչի, փառավոր Գալաստիանը։ Գիտեք, միշտ աշխարհի զբաղմունքները կամ օրերի նույնությունը կամ ժամանակների այսպես արագ շրջադարձը մեզ բերում է այն թվացյալ կարծիքին, որ ինչպես որ կա, այնպես էլ պիտի շարունակվի, ինչպես Պետրոսի թղթի մեջ է գրված, որ ասում է, անբարիշտ մարդիկ մտածում են, որ աշխարհը ոնց որ կա, այնպես էլ պիտի մնա, բայց մոռացել են, որ աշխարհը նաև կրակի է պատրաստում, կրակով պիտի անցնի ամեն բան։ Տիրոջ փառավոր Գալաստից առաջ, եղբայրներ քույրեր։ Եվ ասում են, նա իր անձը մեզ համար տվեց, որպեսզի մեզ ամեն անօրինությունից ազատե և մաքրե, իրեն սեպական ժողովուրդ անե բարի գործերի նախանձախնդիր։ Թող տիրոջ անունը փառավորվի, եղբայրներ քույրեր։ Հակառակ դեպքում, եթե մենք նրան հաղորդակից չլինենք, Հիսուս Աստծո որդուն հաղորդակից չլինենք, մենք կմնամավենք այն ճյուղերի, որոնք չորացած են և անպտուղ են։ Դրա համար Տեր Հիսուս ասում է, առանց ինձ որևէ բան անել չեք կարող։ Եվ ասում է, ճյուղը, որ պտուղ չի բերում, չորացած, մի կողմ է դրված, նա կտրման ենթակա է։ Իսկ Աստված ինչ անում, մեզ ավելի է մաքրում, անգամ փորձությունների, նեղությունների և դժվարությունների մեջ, որպեսզի մենք գնանք և ավելի պտուղ բերենք և մեր ուրախությունը կատարյալ լինի։ Թող Աստծո անունը փառավորվի, հոգևոր կյանքը, եղբայրներ քույրեր, իրապես երջանիկ կյանք է։ Դրա համար ասում է, այն երջանիկ հույսին ու մեծ Աստծո ու մեր Փրկչից Հիսուս Քրիստոսի փառքի հայտնվելուն, սպասելու այս ընթացքը, դա մի օրդնյալ երջանիկ կյանք է, եղբայրներ քույրեր։ Թող աշխարհը իր զբաղմունքներով, իր հոգսերով հանկարծ չծածկի մեր հոգևոր տեսադաշտ այն տեսիլքը, որին մեզ Աստված կանչել է ամեն մեկիս։ Միշտ Աստծո այն զավակ, որ տեսիլքի ետև է, ետևի բաները մոռացել է և առջևի եղածներին է դիմում մրցանակին հասնելու,
այդպիսի մեկը միշտ արթուն եւ զգաստ վիճակի մեջ է։ Չեմ կասկածում եղբայրներ քույրեր։ Բայց բավական է, որ մենք արչիվի տեսիլքից փառավոր ժառանգության այդ հույսից պակասենք, մենք նմանվելու ենք աշխարհի մարդկանց, այնպես որ ոնիկ եղբայրը սկզնաբանում հիշեցրի այն ճահիճի ազդեցության, որ կարող է կամաց մարդուն տանել աշխարհի զբաղմունքներ, այս կյանքի տարբեր տեսակի ցանկություններ, հարստության բաղցանք եւ վերջում անպտուղ վիճակի մեջ հայտնվել տիրոջ օրը։ Աստված մեզ հերու պահի նման վիճակներից եղբայրներ բերի։ Ահա մեկտեղ հավաքվելու եկեղեցու նշանակությունը եւ կարեւորությունը մեր յուրաքանչյուրի կյանքի մեջ, մեկս մեկ հորդորելու Աստծո խոսքով նորոգվելու։ Թող տիրոջ անունը փառավորվի, կանգնենք միասին երգեցողությամբ, որից հետո պիտի աղոթք անենք։ Oh,
stăm.